Հայաստանում ամանորի ավանդույթները վերափոխվել են։ Բնակիչների յուրաքանչյուր երրորդը՝ 28%-ը, ամբողջությամբ հրաժարվել է նվերներ տալու սովորույթից։ Մնացած 67%-ի համար օնլայն գնումները դարձել են տոնական սթրեսից խուսափելու հիմնական միջոցը։ Այդպիսի պատկեր է բացահայտել Օզոն Հայաստանի նոր հետազոտությունը՝ նվիրված տարվա գլխավոր տոնին։ Տվյալները ցույց են տալիս, որ մարքեթփլեյսները վերածվում են ռազմավարական օգնականի՝ ոչ թե փոխարինելով ավանդույթները, այլ օգնելով իրականացնել դրանք ժամանակի սղության պայմաններում։ Հայաստանի շատ բնակիչների համար մարքեթփլեյսները դարձել են ոչ թե պարզապես այլընտրանք, այլ արդյունավետ լուծում, որը թույլ է տալիս պահպանել կարևոր ավանդույթները՝ խուսափելով սթրեսից և ժամանակի պակասից։ Հայաստանում յուրաքանչյուր հինգերորդը գնումները թողում է դեկտեմբերի վերջին օրերին կամ նույնիսկ տոնից մի քանի օր առաջ, և այս ծանրաբեռնված ժամանակահատվածում մարքեթփլեյսները ստանձնում են անձնական օգնականի դերը։ Հայաստանի բնակիչների 67%-ը նշում է, որ օնլայն հարթակների շնորհիվ խնայում է ժամանակ, ավելի քան կեսը այստեղ գտնում է նվերի գաղափարներ։ Թե մայրաքաղաքում, թե մարզերում համաձայն են մեկ հարցում՝ առանց օնլայն հարթակների այսօր տոնին պատրաստվելը կլիներ զգալիորեն ավելի բարդ։ Օզոնը բազմակատեգորյա մարքեթփլեյս է՝ զարգացած լոգիստիկ ենթակառուցվածքներով։ Հարթակում ներկայացված է ավելի քան 370 միլիոն ապրանքային միավոր՝ գրքերից և հագուստից մինչև սննդամթերք և առողջապահական ապրանքներ։ Օզոնի զարգացած լոգիստիկ համակարգի միջոցով 63 միլիոն ակտիվ գնորդներ ստանում են իրենց պատվերները, իսկ ավելի քան 650 հազար ձեռնարկատերեր վաճառում են իրենց ապրանքները Ռուսաստանում և ԱՊՀ երկրներում։ Նաիրի Մուրադյան, Վարամ Ավոյան, Ժամը լրատվական։